Սուրբ Կոստանդիանոս կայսեր եւ նրա մոր հեղինեի հիշատակության տոնը։ Սուրբ Կոստանդիանոս կայսրը հռոմեական Կոստաս կայսեր որդին էր։ Եվ այս Կոստաս կայսրը շատ մի կարճ ժամանակով դարձավ կայսր 304 կամ 305 թվականին, եւ իր որդուն Կոստանդիանոսին բարձրացրեց զորավարության աստիճանի, եւ երբ որ նա վախճանվեց, Կոստանդիանոսը կեսար դարձավ իր հոր փոխարեն 306 թվականին։ Այնուհետև մի քանի պատերազմներում մեծ հաջողություններ ունենալով 308 թվականին դարձավ կայսր։ Եվ սակայն մի քանի կեսարներ կային եւ հռոմեական այս իշխանությունը բաղկացած էր այսպես մի քանի կեսարներից կամ կայսրերից, եւ կեսարներից մեկը Մաքսենտիոս անունով բավական զորացավ հռոմայրաքաղաքում, նույնիսկ հաղթեց երկու կեսարների եւ շատ զորացավ, եւ Կոստանդիանոսը ստիպված եղավ բախվելու այս Մաքսենտիոս կեսարի հետ։ Եվ ահա շատ վտանգավոր էր իրավիճակը, որովհետև Մաքսենտիոսը բավականին զորացած էր, շատ մեծ զորք ուներ այլևս, եւ Կոստանդիանոսը պիտի փոքրականակ զորքով պատերազմեր նրա դեմ։ Այդ գիշեր շատ մեծ վարանքի մեջ էր եւ անհանգստություն կար, որովհետեւ պարտվելուց անմիջապես իրեն կսպանեին։ Եվ ահա գիշերով մի հրաշալի տեսիլք տեսավ, մի դրոշ տեսավ, վրան խաչ նկարված եւ տակնել գրված սրանով կհաղթես։ Արթնանալով շնորհակալություն հայտնեց Աստուն, կանչեց քահանաների առավել մանրամասն լսեց Քրիստոսի մասին, նրա խաչի մասին, եւ նաեւ այդպիսի օրինակով հենց դրոշ սարքել տվեց, վրան խաչ նկարեց եւ իր սաղավարտին, իր հագած զրահի վրա ուրեմ խաչի նշան դրոշմեց, եւ իր օրինակին նաեւ հետեվեցին իր զորքերից շատ ու շատերը, այդպես խաչի նշանով իրենց դրոշմելով։ Այնուհետև 311-12 թվականներին այս պատերազմը տեղ ունեցավ, եւ Կոստանդիանոսը փոքրաթիվ զորքով փայլուն հաղթանակ տարավ եւ դարձավ միահեծան կայսր հռոմեական կայսրության։ Եւ 312 թվականին իր հայտնի հրամանագիրը ստորագրեց, որով քրիստոնեությունը ազատ կրոն հրճակեց մյուս կրոնների շարքին։ Եվ սրբազան ավանդությունը նաև այս ընթացքում տեղեկացնում է, որ նա նույնիսկ գայթակղվելով իր կնոջ խաբեություններից, այսպես ուրեմն վերադարձավ, կարծեք հեթանոսության մի պահ հալածեց քրիստոնյաներին եւ բորոտությամբ պատժվեց։ Կախարդները նույնիսկ խորհուրդ տվեցին քուրմեր կախարդներ, թե մանուկների արյան մեջ պիտի լողանաս, նա խղճած մանուկների ճիչը լսելով եւ երազի մեջ սրբազան առաքյալների տեսիլք տեսավ, առաքյալները նրան խրատ տվեցին, որպեսզի նա մկրտվի եւ կբուժվի, եւ այսպես շատ վատ հիվանդության ժամանակ նա մկրտվեց եւ մահվան մահճից դուրս եկավ, բորոտությունից սրբվեց եւ մեծ ուրախությամբ պաշտեց Աստուն։ Նրա մայրը հեղինեն որոշ աղբյուրների համաձայն արդեն քրիստոնյա էր, որոշ աղբյուրներ ասում են, որ այս դեպքերին ականատես եւ ականջալուր ոգևորվեց Սուրբ Հավատքի մեջ եւ մեծ գործեր կատարեց։ Սրտի մեջ փափագ ունեցավ գնալ Երուսաղեմ եւ գտնել Քրիստոսի խաչը, եւ նա գնաց եւ գտավ Քրիստոսի խաչը, բարձրացրեց ու փառքով հաստատեց Գողգոթա լեռան վրա, եւ մի հզոր ու գեղեցիկ տաճար կառուցեց Սուրբ Հարության ուրեմն անունով եւ խորհուրդով։ Այնուհետեւ Երուսաղեմում տերունական տնօրինության կարևոր վայրերում, ինչպես Քրիստոսի ծննդյան վայրում ծննդյան տաճարը կառուցեց Բեթխեմում, համբարձման վայրում համբարձման տաճար եւ այսպես մի քանի հզոր տաճարներ կառուցեց Կոստանդիանոս կայսրը եւ իր մայրը Սրբուհի հեղինեն։ Եվ ահա հեղինեն 80 տարեկան հասակում ննջեց եւ իր մահվան մահճում իր խորհուրդը եղավ իր ցավակին, որ տղաս, կուզենամ, որ նշանավոր լինես Աստված սիրության եւ մարդասիրության մեջ, հեռու լինես ամբարտավանությունից եւ ահով ու դողով ծառայես Տեր Հիսուս Քրիստոսին։
Նաև Կոստանդիանոս կայսեր գահակալության ժամանակ եղավ այս մեծ ու առաջին վտանգավոր աղանդավորական հոսանք արիոսականությունը, արիոսանով մի մարդ սկսեց Քրիստոսի աստվածությունը ուրանալ եւ այդպես քարոզել Քրիստոսի եկեղեցում եւ եկեղեցու մեջ բազմաթիվ այսպես խառնաշփոթ առաջ բերեց եւ 325 թվականին հրավիրեց դիեզերաժողով Կոստանդիանոսը եւ հավաքվեցին ամբողջ աշխարից սուրբ եպիսկոպոսներ եւ հայոց աշխարից գնաց այնտեղ եւ մասնակցեց հայոց արիստակես կաթողիկոսը Գրիգոր Լուսավորչի զավակը եւ ասում են որ երբ որ Կոստանդիանոսը մտավ այս ժողովատեղը բազմաթիվ սուրբ եպիսկոպոսների ներկայությամբ նա գնաց եւ խոնարվեց եւ այն եպիսկոպոսները ովքեր խոստովանության նշան ունեին իրենց մարմնի վրա այսինքն հալածանքների ժամանակ եթե նրանց որևէ կերպ վնասել էին ականջն էին կտրել ձեռքն էին կտրել ոտքն էին կտրել մի խոսքով այսպիսի վնասներ էին տվել Կոստանդիանոսը համբուրեց այդ սպիները համարելով որ դրանք խոստովանության աստվածսիրության արիության համարձակության սուրբ հավատքի այսպես մի տեսակ խոստովանության նշաններ են եւ ահա ժողովը դատապարտեց արիոսականությունը հաստատվեց առաքելական քարոշչությունը Քրիստոսի աստվածությունը աքսորեց արիոսին այնուհետեւ մի քանի խժդժություններ եւս տեղ ունեցավ արիոսը կեղծեց դարձ Կոստանդիանոսը ընդունեց մտածելով որ խաղաղություն հաստատի եկեղեցում նույնիսկ Աթանաս մեծին աքսորեց իր գահից մի խոսքով այսպես մի քանի խժդժություններ էլ տեղի ունեցան սակայն Կոստանդիանոսի այսպես ավանդը դիեզերական եկեղեցու համար չափազանց մեծ էր եւ նա բազմաթիվ եկեղեցիներ կառուցեց բազմաթիվ քահանաներ հաստատեց բազմաթիվ քահանաներ ռոճիկներ նշանակեց մի խոսքով բազմաթիվ բարեկարգական եւ լուսավորական մեծ գործեր կատարեց Սուրբ Կոստանդիանոս կայսրը եւ նա վաղճանվեց խաղաղական մահով 337 թվականին